ամբողջ երկու աշխարհի փորձ է տալիս, որ նաեւ զբաղվածությունը կարելի է խթանել միկրո փոքր բիզնեսի զարգացում։ Որքան խոշոր բիզնես ուզենա կլաներ, նա մի քանի 100 մարդի կամ մի քանի 1000 մարդ տարեկան վերցնելով աշխատանքի խնդիրը չի լուծի։ Ինչքաներ այդ ոլորտի մարդիկ հարստանան, մեկ ստամոքսը մեկ անգամ կարող է ուտել, մի ստամոքսը 10 անգամ չի կարող ուտել, 10 անգամ չի կարող ուտել, առավել օգտվելուն մենք պետք է խնդիրը տեսնենք նրա մեջ, որ միկրո և փոքր բիզնեսը պետք է անպայման խթանվի երկրի։ Եվ դա կլինի միայն աղքատության հաղթահարումը լավագույն գործիքը, և դա կլինի միայն աշխատավորության թվականակը ավելացնելու, զբաղվածությունը ավելացնելու խնդիրը։ Եվրոմիության Հայաստանի վերաբերող առաջընթացի զեկույցում պաշտոնական թվերով գրված էր 18.4% գործազրկություն, և այդ գործազրկության ցուցանիշի համար կառավարությունը խոստացել է 3 տարիների կարծեմ ընթացքում միջեցնել մինչև 15% գործազրկությունը։ Այս տարվա փետրվար ամսվա գործազրկության ցուցանիշը 19.7% էր։ Այսինքն մեր մոտ տենդենսը շարունակում է բարձրանալ։ Մենք պիտի փաստերով ցույց տանք, որ այդ ռեֆորմները, որոնք երեսին հնչում են, ես մի քանի անգամ ասեմ, արմատներին չեն հասնում, ոնց որ ջուրը արմատներին չի հասնում, ծառը ջրում է, ասում է, թե այդ ջուրը բավարար է, որ նա աճի, բայց այդ ջուրը բավարար չի։ Մենք պիտի գնահատենք, թե այդ ջուրը ինչքան պիտի լինի, որ ազնի միջև արմատներին, արմատները այնքան խմեն, որ ծառը վաղացնեն ու ծառը նորմալ աճի։ Մենք պետք է գնանք նրան, որ հարգելը ավելի հարգ խոշոր բիզնեսից, եւ փոքր բիզնեսին եկեք թողնենք ազատ, որ նա ազատ շնչի։ Չկա ստուգում, չկա ուրեմն պրոբլեմ, և եթե փոքր բիզնեսը թողում ենք ազատ շնչի, մենք այլևս այդ պրոբլեմով չենք տանջվում։ Եթե բիզնեսը բարված չի գտնում, անհասար դաշտում և անթատ իրեն ճնշում է, և մենք փորձում ենք օրենքներով իրեն հսկել, միշտ նա կգտնի լուծում։